Աջակցություն ոչ պետական մամուլին ծրագիրն իրականացնում է Գորիսի մամուլի ակումբ հասարակական կազմակերպությունը։ Նույն ծրագրի շրջանակներում կառավարության կողմից ոչ պետական մամուլին հատկացվող լրավիճարի արդյունավետության տեսանկյունից անցկացվող հետազոտության նախնական արդյունքները ժուրնալիստների ասպարեզ ակումբում լրագրողների հետ հանդիպման ընթացքում ներկայացրեց հետաքննող լրագրողներ հասարակական կազմակերպության անդամ Սառա Պետրոսյանը։ Վերջինից խոսքերով խորհրդային տարիներին չկար մի տուն, որտեղ ընտանիքի անդամներից մեկը և նույնիսկ մի քանիսը որևէ թերթի բաժանորդ չհանդիսանային։ Իսկ ներկայումս Հանրապետությունում առկա շուրջ 80 անուն տպագիր մամուլից և ոչ մեկը չունի լայն պահանջարկ։ Դրանց որոշ մասն էլ պետության կողմից տրամադրվող գումարի շրջանակներում պարզապես մի կերպ գոյատևում է, ունենալով անգամ խմբագրություն կամ տարրական պայմաններ։ Անդրադառնալով մարզային տպագիր մամուլին, ծրագիրն իրականացնողները նշեցին, որ մարզերում լույս տեսնող բազում անուն մամուլից հարկ է, որ իրենց գործունեությունը շարունակեն այն թերթերը, որոնք լույս են տեսնում արհեստավարժ լրագրողների շնորհիվ և ունեն սահմանված չափորոշիչներին համապատասխան աշխատավայր։ Այս սկզբունքով, որ ամեն մարզում 5-6 անուն թերթ, անունը դրվի, որ 500 000 կամ 300 000 դրամով պետական աջակցություն ստանալով ինքը բազմակարծությունը ապահովել, դա հաստատ այդպես չի։ Ես չեմ կարծում իմ գործընկերներից որևէ մեկը հակառակ կարծիքը ես կուզենամ լսել, բայց ունենա, որովհետև ասեմ, տպագիր մամուլում աշխատող մարդը շատ լավ պատկերացնում է, թե ինչքան դժվար է այսօր տպագիր թերթ պահպանելը։ Ավելին ասեմ, մենք արդեն հասել ենք այն վիճակին, որ մեր 35,000-ից տպագիր տպաքանակ ունեցող թերթերի տպաքանակը այնքան է կրճատել, որ այսօր իհարկե շրջանային թերթի տպաքանակ ունեն։ Այլևս նրանք դժվար է պահել, իրենք ըստ էության հիմնական կայքի հաշվին են հիմնականում գոյություն ունեն, և իրենք ամբողջ ռեսուրսը կենտրոնացել են կայքերը նոր տեխնոլոգիաներով զարգացնելու վրա։ Այսինքն հնարավոր չի ունեմ, և իմ կարծիքը անձամբ նա է, որ պետական աջակցության քաղաքականությունը պիտի լինի արդարացված։ Կարող է ինչ-որ չափանիշներ, որը գուցե մենք ինքներս լրատվական դաշտի մարդիկ առաջարկեն, որոնք նախ կրճատվի և զտվի այդ ոչինչ չասող այդ ցանկը, որը մեզ հետ ըստ էության, այսինքն տպագիր մամուլին մարդկանց հետ, որևէ առնչություն չունի։ Եթե ես մտածում եմ վաղը մի հատ ամսագիր տպագրել, որը ինձ ինչ-որ նկարներով, բանով, գեղեցիկ հանդես է ժամանցային, ես դրա համար չի, որ պետությունը պիտի գումարտա։